Քննարկման է ներկայացում ներդրումների մասին նոր օրենքի նախագիծը։ Նախագծի նպատակն է ամրագրել ներդրումային համակարգերի հարաբերությունների ժամանակակից պահանջներին համապատասխան իրավական հիմքեր, ինչպես տեղական, այնպես էլ օտարերկրյա ներդրողների համար։ Տեղյակ եք, որ ներկայումս գործում է օտարերկրյա ներդրումների մասին օրենքը, որն ընդունվել է 94 թվականին եւ չի ապահովում ներդրումային գործընթացի ժամանակակից պահանջներին համարժեք ամբողջական կարգավորում։ Նախագծի կարևոր առանձնահատկություններից մեկն այն է, որ նախագծով սահմանված կարգավորումները տարածվելու են ոչ միայն օտարերկրյա, այլ նաև տեղացի ներդրողների ու ներդրումների վրա, մինչդեռ գիտենք, որ ներկայումս գործող օտարերկրյա ներդրումների մասին օրենքը տարածվում է միայն օտարերկրյա ներդրողների եւ ներդրումների վրա եւ չի կարգավորում տեղացի ներդրողների հետ կապված իրավահարաբերությունները։ Այսպիսով նախագիծը սահմանում է Հայաստանի Հանրապետությունում ներդրումների իրավական հիմքերը, ներդրողների եւ նրանց ներդրումների նկատմամբ կիրառվող ազատությունները, երաշխիքները, ներդրողների իրավունքները եւ այդ իրավունքների պաշտպանության կառուցակարգերը, ներդրողների պարտականությունները, ներդրումային խթանների իրավական հիմքերը, տրամադրման սկզբունքներն ու վարչահարությունը, Հայաստանի Հանրապետությունում ներդրումային քաղաքականության ինստիտուցիոնալ շրջանակը։ Նախագիծը սահմանում է խտրականության բացառման երաշխիքը երկու հայտնի բաղադրիչներով, ազգային ռեժիմը, ըստ որի օտարերկրյա ներդրողներ ունեն տեղացի ներդրողներին հավասար իրավունքներ, ազատություններ եւ պարտականություններ եւ առավել բարենպաստության ռեժիմը, ըստ որի Հայաստանի Հանրապետությունում բոլոր օտարերկրյա ներդրողներն համանման հանգամանքներում ունեն հավասար իրավունքներ, այսինքն օտարերկրյա ներդրողն իրավունք ունի ակնկալելու Հայաստանի Հանրապետությունից այն նույն բարենպաստ վերաբերմունքը, որը Հայաստանի Հանրապետությունում կիրառվում է որևէ այլ օտարերկրյա ներդրողի նկատմամբ։ Բացառություն նախատեսված է միայն միջազգային պայմանագրերի հիման վրա ստեղծված մաքսային միության, ազատ տնտեսական գոտու, տնտեսական միության, միասնական շուկայի, հարկային ռեժիմի կարգավորումները եւ այլ միջազգային պայմանագրերի մասով։ Նախագիծը սահմանում է ներդրողների եւ ներդրումների պաշտպանության երաշխիքները, ներդրումների իրավական դաշտի թափանցիկությունը եւ կայունությունը։ Նախագիծը սահմանում է այնպիսի երաշխիքներ, ինչպիսիք են կապիտալի եւ գույքի ազատ տեղաշարժն ու փոխարկումը, հողի նկատմամբ սեփականության եւ այլ գույքային իրավունքները, աշխատողներ վարձելու երաշխիքները, վեճերի լուծման մեխանիզմները, արդարադատության մատչելիությունը եւ այլն։ Եվ չնայած նրան, որ նախագծում ամրագրված մի շարք իրավունքներ արդեն գոյություն ունեն այլ իրավական ակտերով, այդուհանդերձ նախագծի նպատակներից մեկն է նաև միավորել տարբեր օրենքներում եւ իրավական ակտերում ամրագրված ներդրողների իրավունքները եւ երաշխիքները եւ դրանք սահմանել մեկ իրավական ակտում, ներդրողների համար պարզ, թափանցիկ եւ կանխատեսելի իրավական միջավայր ապահովելու նպատակով։ Ընդ որում, օրենքով սահմանված այս երաշխիքներից օգտվող ներդրումները շարունակելու են պաշտպանված մնալ տվյալ երաշխիքներով, օրենքով սահմանված երաշխիքների ծավալում կատարված փոփոխություններից կամ դրանց վերացումից հետո 5 տարվա ընթացքում։ Նախագիծը սահմանում է ներդրումային խթանների տեսակները, դրանց նպատակը, բնույթը, կիրառման իրավական հիմքերն ու մեխանիզմները։ Մասնավորապես ներդրումային խթանները կարող են լինել ֆիսկալ, ֆինանսական աջակցության, պարզեցված վարչահարության, ենթակառուցվածքային, հողամասի ձեռքբերման աջակցության, ենթակառուցվածքի կառուցման կամ զարգացման, ինչպես նաև օրենսդրությամբ սահմանված այլ ձևերով։ Նախագիծը սահմանում է նաև ներդրումների ոլորտում ինստիտուցիոնալ շրջանակը, այդ ոլորտում կառավարության եւ լիազոր մարմնի իրավասությունները, ներառյալ համապատասխան միջոցառումներ իրականացնելու համար լիազորող նորմերը։ Հույս ունենք, որ նախագծի ընդունմամբ կձևավորվի ներդրումային հստակ եւ կանխատեսելի իրավական միջավայր ժամանակակից միջազգայինորեն ընդունված ստանդարտների հաշվառմամբ, որը հնարավորություն կտա Հայաստանին բարձրացնել իր միջազգային ներդրումային վարկանիշը եւ մրցունակությունը, ներդրումային գրավչությունը եւ խթանել կայուն եւ ներառական տնտեսական աճը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Սիրականյան։ Հարցեր կան։ Խնդրեմ պարոն Իսկ այս օրենքի ընդունման դեպքում օտարերկրյա ներդրումների մասին օրենքի հետ ինչ է լինի։ Ուժը գործած ենք ճանաչում։ Ներկայիս օրենքի մեջ դրույթ կա, որ ուժը գործած է ճանաչում։ Այո։ Այլ հարցեր կան։ Ես մի կարճ ինֆորմացիա տամ, նախագիծը բավական երկար ժամանակ քննարկվել է, մինչև հանձնաժողովի նիստը մենք մի հատ էլ աշխատանքային քննարկում ազգային ժողովում ենք ունեցել, մասնավորապես այդ տվյալ նախագիծը քննարկելու կարիք տեսնում էին Ամերիկայի առևտրի պալատը ներկայացնող
գործարարները եւ իրենք ունեին այդտեղ որոշակի առաջարկներ, մտահոգություններ կապված հիմնականում վերազգային կորպորացիաների դրանց սահմանման, դրանց խթանների ու սկրինինգի մեխանիզմի հետ մենք պայմանավորվել ենք, որ առաջինից երկրորդ ընթերցում եթե հարկ լինի կառավարության մեր մնացած գործընկերների հետ լրացիչ այդ հարցերի վրայով կանցնենք ու եթե փոփոխելու անհրաժեշտություն լինի կփոփոխենք, բայց դա կանենք առաջինից երկրորդ ընթերցում ժամանակահատվածում։ Եթե նախագիծը ազգային ժողովի կայքում հրապարակված է, եթե այս ընթացքում այլ առաջարկներ կստանանք գործարար համայնքից սիրով կլսենք, բայց ես ինչքան գիտեմ, մինչև այստեղ հասնելը արդեն գրեթե բոլորի հետ ում հնարավոր է քննարկվել է։ Հարցեր, եթե չկան, ելույթներին ասնենք։ Ելույթներ էլ չկան, Տիկին Սիրականյան ավելացնելու բան ունեք։ Չունեմ, շնորհակալ եմ։ Շատ լավ, այդ դեպքում քվեարկենք հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ ներդրումների մասին մայր օրենքի նախագծին կողմ, ձեն կողմ եւ ովքեր են կողմ, որպեսզի առաջարկենք նախագիծը ներառել առաջիկա նիստերի օրակարգ։ Ձեն կողմ, շնորհակալություն,